Ձեր կարծիքով ՔՊ-ն իր ո՞ր արժանիքի համար պետք է ավելի շատ ձայներ ստանա, քան 2021 թվականին։ Բայց ինչի՞ չպիտի ստանա, շատ լավ էլ կանի, որ ստանա։ Հասկացա՞ք։ Ամեն ինչի համար։ Անունը չեմ ուզում ասել։ Իրանց մասին ընդհանրապես չեմ ուզում։ Չեմ կարող ասել ինչու։ Ձեր կարծիքով ՔՊ-ի ո՞ր արժանիքի համար նրանք պետք է ավելի շատ ձայն ստանան, քան 2000։ Բոլոր արժանիքների։ Ալեն Սիմոնյանն ասել է, որ ավելի շատ ձայն կարող են հավաքել այս Ճիշտ է տարի։ ասել։ Համաձայն եք։ Այո։ Չէ, չէ, ձայն չեն հավաքի, ազդի չեն նրանք։ Ալեն Սիմոնյանն ասել է, Ալեն Սիմոնյանը շատ բան է։ Ինքը Աստծո իջած պարգև է մեզ համար, մենք պետք է բոլորս ընտրենք, սա իրոնիա է իհարկե, ինքը ոչ մի շանս չունի, եթե մեր ժողովուրդը մի քիչ լավ զարթնի։ Ալեն Սիմոնյանն է ասել, որ նրանք այս տարի ավելի շատ ձայն կհավաքեն, Դե քան հա, եթե խեղաթուրեն, եթե կեղծեն, եթե իրենց ռեսուրսները օգտագործեն, պարզ է, որ կանեն, էլի։ Իսկ անձամբ ես հակա եմ։ Ժողովրդին մի քիչ ավելի հուսադրող օրենքներ հանեն, ավելի լավ աչքով նայեն։ Մեր հայ ազգը արժանի է այդ լավին, էլի։ Ձեր կարծիքով ՔՊ-ն կարող է այդ արժանին ապահովել։ ՔՊ-ն, եթե ճիշտ հայ են, կարող են ապահովել, ինչու չէ, այդքան օտար երկրներ գնալով, մեղվի քաղաքականություն բերեն, ամեն տեղից մի լավ, ոնց են ասում, բուրմունք, մի լավ օրենք, մի լավ ճիշտ քայլ բերեն, իհարկե կարող են։ ՔՊ-ն ընդհանրապես վարիանտ չունի անցնելու, չպետք է շատ ձայներ հավաքի, ինքը իրան ցույց է տվել, սաղ Հայաստանը ծախեց ու ծախելով գնում է։ Ալեն Սիմոնյանն ասել է, որ իրենք ավելի շատ ձայներ հիմա կարող են հավաքել, քան 2021։ Դե խոսում են։ Լեզուն չես կարող փակես, խոսում են։ Ես չեմ հավատում։ Իրանք արժանի չեն մնան։ Շատ երկար մնացին։ Որ ավելի, բայց չեմ ասի ես ամենաշատ ձայնը, համեմատաբար այն ձայները, որ ինքը կհավաքի, շնորհիվ նրա է, որ ավելի արժանավոր այլընտրանք չկա։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ իրանք այս տարի կարող են ավելի շատ ձայն հավաքել, քան 2021-ին էր։ Հնարավոր է, բայց ես իմ ձայնս կտայի Արամ Սարգսյանի կուսակցությանը։ Օ, խաղաղություն բերած է Հայաստանին, ամբողջ աշխարհը պատերազմի մեջ է, իրենք խաղաղություն բերել, չեք տեսնել։ Անշուշտ, հեգնական է ասածս, ցինիզմով կ'ըսեմ, իրականությունը այս է։ Ես ալ չեմ հասկնար այդ մարդիկ ինչ հանդգնությամբ փողոց կ'իջնեն եւ կը փորձեն քաղաքացիներու համակրանքը շահել իրենց որ մէկ բանի համար, որ բնագաւառի մէջ մատերնին կպցուցին եւ յաջողեցան, ուր որ կպան քանդեցին, ուր որ կպան քանդեցին։ Եւ կարեւորը մեր ժողովուրդը տեսնէ ասիկա։ Ալեն Սիմոնյանն ասում է, որ իրենք կարող են ավելի շատ ձայներ հավաքել հիմա, քան 2021-ին։ Ալեն Սիմոնյանը։ Ո՞վ է Ալեն, ո՞վ է Ալեն Սիմոնյանը։ Այսքանով բավարարվեմ։ Չգիտեմ, ես ծանոթ չեմ ոչ մեկին։ Ալեն Սիմոնյանին ճանաչում եք, ԱԺ։ Ինքն է ասել, որ ՔՊ-ն պետք է ավելի շատ ձայներ հավաքի այս տարի, քան 2021-ն էր։ Գիտեք ինչ, ինչ որ Նիկոլ Փաշինյանն է պատմում, ինքն էլ է տենց է։ Լավ բան դրանցից չի կարելի սպասել։ Ես լավ հիշում եմ, մեր այդ միտինգեր Օպերայի բակում, մերը դուրս եկավ բալկոն, ինչ որ բաներ ասեց, ու հետը սենց բութ մատը հաց նետեց։ Էսա ուրեմն մահ է։ Այդ ձևի բաներ։ Դրանց մի հավատացեք։